ստորագրում։ Նախ արձանագրենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման համաձայնագրի տեքստի վերաբերյալ բանակցությունները ավարտված են տեքստի համաձայնեցմամբ, ինչը կարծում եմ կարևոր իրադարձություն է։ Տեքստի հրապարակման հետ կապված, անկեղծ ասած, պրակտիկաներին պետք է նայել, ինչպիսին է։ Ես էլի եմ ասում, մենք այդ տեքստում մեր հանրությունից ոչ մի գաղտնիք չունենք եւ ըստ էության հոդված առանձին այսպես թե այնպես հրապարակվել է եւ չեմ կարծում, թե կարելի է ասել, որ հանրությունը բովանդակությանը ծանոթ չէ։ Այո, տեքստը չի կարդացել հանրությունը, բայց չենք կարող ասել, որ բովանդակությանը ծանոթ չէ, որովհետեւ ըստ էության հոդված, դրույթ առ դրույթ վերջին 4 տարիներին, 4 տարի է արդեն, որ բանակցում ենք տեքստի շուրջ, ըստ էության հայտնի է։ Ժամկետները ստորագրելու համաձայնեցան։ Դե, ըստ էության մենք արդեն արձանագրեցինք, որ տեքստը պատրաստ է ստորագրման եւ մենք պատրաստ ենք սկսել քննարկումները ստորագրման ժամկետների եւ տեղ